Կներեք օակը չպիտի գասի, իրենք լավ պայմաններ ուզում են, չեն ուզում, օակը պետական ոչ առևտրային կազմակերպություն է, ֆինանսավորվում է պետության կողմից եւ պետությունն է որոշում ինչպես արդյունավետ օգտագործել հանրային ֆինանսները եւ չկա որևէ տրամաբանություն նույն շենքում տեղակայված երկու միավորումների համար ունենալ երկու առանձին ադմինիստրացիա ոչ մեկի աշխատանքը չի դադարեցվում գոյ թատրոնը պիտի շարունակի գործել խոսքը վերաբերում է ընդհանրմենը վարչական միավորները միավորելու մասին եւ սա ստեղծում է գոյ թատրոնի ստեղծագործական կազմի համար նոր հնարավորություններ որովհետեւ եթե հիմա իրենք գտնվում են մի պայմաններում որտեղ իրենց բոլոր ցուցանիշները ցույց են տալիս, որ այդ աշխատանքը արդյունավետ չի, դա ցույց են տալիս, ներողություն, եթե հեռախոսով խոսելու կարիք ունեք, դուրս եկեք, նոր խոսեք։ Եթե նայեք ցուցանիշները, կտեսնեք, որ թատրոնը չի կարողանում մեր բոլոր թատերահամերգային կազմակերպությունները, բացի մարզերում տեղակայված մի քանի հաստատություններից, վերջին տարիներին իրենց սեփական եկամուտների աճ են գրանցում։ Գոյ թատրոնը չկա այս շարքում։ Իրենք չեն կարողանում կատարել նույնիսկ սեփական եկամուտների այն ցուցանիշը, որը հենց իրենք էլ առաջարկում ու պլանավորում են տարվա սկզբին։ Այստեղ մենք ունենք արդյունավետ կառավարման խնդիր։ Ինչ վերաբերում է ստեղծագործական գործունեությանը, դրան ոչինչ չի սպառնում։ Ավելին, այդ մարդկանց տրվում է հնարավորություն, որ եթե հիմա իրենք միայն այս բեմը օգտագործելու տարբերակ ունեն, կարողանան օգտվել Սունդուկյան թատրոնի բոլոր ենթակառուցվածքներից, հնարավորություններից, պահպանելով իրենց անունը, պահպանելով իրենց առանձին գոյությունը եւ ստանալով հնարավորություն պետական բյուրոկրատիայից դուրս զբաղվելու փորձարարությամբ, ինչին որ իրենց անունով իսկ կոչված են։ Եվ այստեղ ուղղակի ինձ համար տարօրինակ է պայքարելու են միջև վերջ արտահայտությունը, որովհետեւ ՕԱԿ-ը ընդհանրապես վերակազմավորվում է եւ այստեղ ես որևէ պայքարի տրամաբանություն իմաստ եւ հիմնավորվածություն չեմ տեսնում։ Իհարկե։ Իհարկե։ Այսինքն իրենք իրենց շահը չեն դարձում, որ ծայր ասածի տրամաբանության Սունդուկյանի թատրոնում իրենց համար շատ ավելի լավ պայմաններ է ստացվում։ Նկատի ունեմ, ինչ-որ պատճառ, գուցե ինքը մտածում է, որ այսքան լավ հետագայում փորձառում լուծարել թատրոնը։ Գիտեք, ես չեմ կարող պատասխանել իրենց գիտակցման աստիճանի ու մակարդակի մասին ձեր հարցին։ Ես կարող եմ ասել, որ մենք պատրաստ ենք իրենց շատ ավելի մանրամասն ու հանգամանալից բացատրել իրենց հեռանկարները գործունեության, չնայած նրանք հանդիպումներ են ունեցել եւ այս ամենը քննարկվել է նախարարությունում, բայց մենք երբեք չենք զլանում եւ միշտ պատրաստ ենք մեր բոլոր ստեղծագործական կազմի ներկայացուցիչների հետ թատրոնի խոսել, բացատրել, ներկայացնել, որ եթե ինչ-որ մի դիրքորոշում կամ անորոշության հանդեպ վաղ ձևավորված է ոչ բավարար ինֆորմացիայի հիմքի վրա, դա ուղղակի այդպես չլինի։